Ներգաս նույնիսկ փոքրիկ ռեստորանը եւ պատմությունը սկսել են 2015 թվականից։ Իհարկե միտքը առաջացավ որոշակի եւ հետաքրքրություն եւ ռիսկային մոմենտներ կար, բայց մենք նախընտրեցինք ռիսկը եւ սկսեցինք աշխատել 15 թվականից եւ որոշակի հաջողություններ կան։ Շամեր սեփական տան բակն է, Շամեր ձմեռային տաղավարն է, մեր այգու մի մասն է։ Սա մեր բակն է, ընդհանուր իր դիզայնով, իր ծաղկանոցներով։ Մեր ձմեռային ուրեմն առաջին տաղավարն է, ունենք երկու տաղավար ձմեռային, առաջին տաղավարում տեղավորվում են մաքսիմում 20 հոգի, երկրորդ տաղավարում մաքսիմում 15 հոգի, և ունենք նաև ամառային շրջանում, ունենք մեծ այգի, որտեղ հաճախորդները կարող են իրենց հանգիստը և ուտելիքը վայելել ցանկացած տեղ այգու մեջ։ Կա նաև մի որոշակի առանձնահատկություն, որ ես կուզեի ասեմ, դա կապված է փոքր բիզնեսի և նման ռեստորանների հետ։ Մենք նախընտրում ենք նախնական ամրագրումով աշխատել, նախնական պատվերներով, 2-3 ժամ առաջ մեզ զանգարում են, պատվիրում են սեղանը, ուտելիքների տեսակներն են ասում, և մեզ համար ավելի հեշտ է դա այդ ձևով սպասարկել։ Հիմնականում մենք օգտագործում ենք տնական մթերքներ, ներկայացնեմ մեր նախուտես ները, այնինչ որ դուք տեսնում եք, բոլորը պատրաստված է։ Մսայինը իմ ձեռքով, որևէ ոչ էկոլոգիապես մթերք չկա, մախորոք ասեմ, մյուս ուտեստները, նախուտեստները պատրաստում է կինս, ասեմ ձեզ, որ մենք ոչ ես, ոչ կինս, մենք խոհարարներ չենք, ես նկարիչ եմ, կինս երաժիշտ։ Եվ ինչ որ արվում է շատ սիրով, հոգատարությամբ։ Ճաշատեսակները ես կարող եմ ներկայացնել, դուք տեսնում եք չախոբիլի տարբեր մսամթերքներից, ավ, նապաստակ, մեր ավանդական ուտելիքներն են, ավանդական տոլման, ամառային և այլ մշակույթների տոլմա, այսպես ասեմ, դա սագի մսով տոլմենը, որը հիմնականում տարածված է Եղարքունիքի մարզում, դա սագի մսով տոլման է, որը պատրաստում է ծեծած մսով։ Սրանք մեր գետի ձկնեղենն են, էկոլոգիապես մաքուր, որովե սնունդ չստացած մեկ ձկնեղենն է։ Շատ համեղ ուտեստներ ունենք նաև շատ տարբեր մթերքներից, ես ձեզ ասեմ, որ խոհարությունը որոշակի նարություն է տալիս ստեղծագործելու, ինքս լինելով ստեղծագործ մարդ, անընդհատ ցանկացած մթերքի հետ աշխատում եմ ստեղծաբար։ Մեր հիմնական տաք ուտելիքները, դրանք գիտեք, ավանդական խորովածներն են, չենք մոռանում նաև բուսակերներին, ինչ խոսք գիտեք, մեր ժողովրդի մեջ կան նաև բուսակեր մարդիկ, նրանց համար մենք պատրաստում ենք տարբեր աղցաններ, կարտոֆիլից, կանաչեղենից, բանջարեղենից, կա մեր հայտնի ավանդական խաշը, որը նույնպես ես որոշակի տեխնոլոգիաներ փոխել եմ, եթե համտեսեք նոր կհասկանաք, թե ինչն է փոխել։ Մեր համար շատ կարևոր է, որ մեր հյուրերը իրենց գան ինչպես տանը, հենց մեր ռեստորանի անվանումն էլ հուշում է Տուն ռեստորան Վանաձորում, որ մեր նպատակներից մեկն է մեր հյուրերի հանգստությունը, հարմարավետությունը, երեխաների համար ունենք շատ լայն տարածք, որ հանգիստ կարող են վազվզել, խաղալ, ծնողներն էլ այդ ընթացքում վայելեն իրենց հանգիստը։ Քաղցրավենիք սովորաբար չենք պատրաստում, սակայն նախապես պատրաստելու դեպքում ոչ մի խնդիր չենք տեսնում, կրկին ելնելով փոքր բիզնեսի առանձնահատկություններից, կրկին խոսում ենք նախապես պատրաստելու մասին։ Մենք շատ զարմացած էինք, երբ որ զանգ ստացանք, որ մեզ պետք է այցելի Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների արդեն նախկին դեսպան Ռիչարդ Միլսը։ Մեզ տարբեր հայտնի հյուրեր են այցելել՝ Վարդան Պետրոսյանը և ընկերները, Արմեն Մովսիսյանը, Հայկոն, Կամո Սեյրանյանը, միջալեց Արմեն Մովսիսյանը, Յաննի Խմբի համերգային շրջագայության է մասնակցել 2003-2004 թվականներին։ Մեզ այցելել են նաև հայտնի դերասաններ, Լորեցի դերասաններին նշենք հատկապես, Թագու Յոհանյանը և իր որդին, և շատ-շատ այլ անձինք, ում հետ ցավոք սրտի նկարներ չենք պահպանել կամ առհասարակ չենք էլ նկարել։ 2018 թվականին մեզ այցելեցին Քաղցած Սպասումենի Սուրենը և Դավիթը, տեսանյութը YouTube-յան կայքում կարող եք գտնել, հատկապես մեկնաբանություն ներ մեր համար հուզիչ և փոքրին զարմացանք, հետաքրքիր հայկական մեկնաբանություններ, ինչպես գիտեք։ 2019 թվականին մասնակցեցինք Անկախության տոնը Գյումրիում միջոցառմանը։ Ինչ վերաբերում է մեր կայքերին, թե ինչպես կարող եք մեզ գտնել, մենք ունենք Edge Facebook-ում, ունենք Edge Instagram-ում, և եթե հենց այս պահին ինչ-որ մեկը կուզենա արագ գտնել, կարող եք QR կոդին միանգամից ցեղ մեզ գտնել։ Կուզենամ նշել, որ շատ-շատ զանգեր ենք ստանում մարդկանցից, որ ցանկանում են գալ և գիշերակաց ի համար գալ մեր
ավարտուն, բայց ասում ենք, որ այս պայծառությամբ չունենք գիշերակացի համար նախատեսված պայմաններ, զգացինք, որ ցանկությունը մեծ է մարդկանց մոտ, որ գան նախաճաշեն կամ ճաշեն եւ հենց մնան այդ օրը։ Ի սկզբանե չենք նախատեսել, քանի որ հենց տան տարածքում, սեփական տան տարածքում ռեստորան լինելը մի քիչ գաղափարը ինչպես նշվեց ռիսկային էր, որտեղ չենք պատկերացնում, որ այդքան լայն տարածում կգտնի էլ այդ գաղափարը այդտեղ, բայց հիմա արդեն ամեն ինչ դեպի այն բանն է գնում, որ ունենք նաև փոքր հյուրատուն, իհարկե հույս ունենք ամեն ինչ հաջող կընթանա եւ շուտով նաև հյուրատան ծրագրով հանդես կգանք։ Մեր ընտանիքը ձեզ սպասում է մեր տանը։ Ողջունում ենք բոլորին։ Ավենտուրա ընկերությունը ԵՄ բիզնեսի համար նախաձեռնության նորարարական туриզմի եւ տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համար ծրագրի կողմից ֆինանսավորման շնորհիվ ստեղծված իրավիճակը միանհամու ուժերով հաղթահարելու եւ ներքին զբոսաշրջության զարգացումը խթանելու նպատակով մեկնարկել է տեղական գործարարության կապ Տավուշ Լորի Շիրակ ծրագիրը։ Հիշեցնեմ, որ այս ծրագիրը սկիզբ էր առել տեղական գործարարության կապ ծրագրից, որը ի սկզբանե ուղղված էր բոլոր տեսակի բիզնեսների համագործակցության հարթակի ստեղծմանը և չէր սահմանափակվում միայն туриզմի ոլորտով։ Տեղական գործարարության կապ ծրագրի նպատակը եղել է եւ այժմ էլ համագործակցության հարթակ ստեղծելն է, որտեղ Լորվա, Տավուշի եւ Շիրակի մարզի туриզմի ոլորտում գործունեություն ծավալող ձեռներեցները, ընկերությունները կկարողանան ներկայացնել իրենց արտադրանքը կամ ծառայությունը, հնարավորություն կունենան ունենալ պատրաստի վիդեո պորտֆոլիո, ճանաչելի դարձնել իրենց բրենդը туристական ընկերությունների, ինչպես նաեւ ներքին զբոսաշրջիկների շրջանում, եւ իհարկե ձեռք բերել նոր գործընկերներ, գտնել հաճախորդներ եւ սպառողներ։